Հարգարժան դեսպան Մարագոս, կուզեի դուք իհարկե անդրադարձաք որոշ չափով հետագա քայլերին, նաև քաղաքասերակցության հետ համագործակցությանը, կուզեի հիմա ձեզ հարցնել մի քիչ ավելի մանրամասնեք, որտեղ են հատվում Հայաստան ԱՄՆ եւ Հայաստան ԵՄ համագործակցությունը մեր այսօրվա այս քննարկումների ավելի լայն թեմայի համատեքստում եւ ինչպիսի գործիքակազմեր կան այդ հատումների համար։ Շնորհակալություն։ Thank you very much. Of course we Շատ շնորհակալություն։ Ինչ խոսք մենք սերտորեն աշխատում ենք ԱՄՆ-ի մեր գործընկերների հետ եւ կուզեի հիշեցնել նրանք, ովքեր հնարավոր է մոռացած լինեն, որ դիմակայունության եւ աճի ծրագիրը ներկայացվեց Երակոմ համատեղ հանդիպման ժամանակ կրկին անգամ ԱՄՆ-ի ներկայությամբ 2024 թվականին դեռ ինչը մոռացվել է, որովհետեւ մենք կենտրոնանում ենք 25-ի բազմաթիվ ձեռքբերումների վրա, բայց դիմակայունության եւ աճի ծրագիրը կարծում եմ շատ կարեւոր մեղադրիչ եղավ մեր համագործակցության այդ փուլում եւ մենք հիմա աշխատում ենք այդ դիմակայունության աճի ծրագրի իրականացման ուղղությամբ անձնակատարկոսի այցը նշեցի սեպտեմբերին այդ այցը եղավ եւ շնորհակալ եմ կառավարությանը անձնակատարին հյուրընկալելու համար շատ կարեւոր այց էր քաղաքականության բարձրաստիճան երկխոսությունը նախաձեռնեցինք այդ ժամանակ նվիրված դիմակայունության եւ աճի ծրագրի իրականացմանը մենք նաեւ կառավարության հետ ունենք ներդրումային հարթակ որտեղ մանրամասնորեն քննարկում ենք այս ներդրումները փորձում ենք բազալ խնդիրները, խոչընդոտները եւ հետո լուծումները, որպեսզի դրանք լուծելու ուղղությամբ ընթանանք, շատ ուրախ եմ տեսնել, որ հիմա դա իրականացվում է, ներկայումս մենք աշխատում ենք շատ կարևոր մի փուլում դիմակայունության աճի ծրագրի իրականացման եւ սա նոր բազմավոլորտային բյուջետային աջակցությունն է, որը կցուցաբերենք կառավարությանը շատ կոնկրետ բարեփոխումների համար կապված տնտեսության բազմազանեցման հետ, հասարակական համախմբվածություն, դիմակայունություն եւ նաեւ կապակցվածության բարեփոխումներ։ Մենք քննարկում ենք նաեւ հենց ինչ վարչապետը նշեց ստանդարտների ճշգրտումը Հայաստանում, հատկապես էներգետիկա եւ տրանսպորտի ոլորտներում, քանի որ կապակցվածությունը միայն ենթակառուցվածքի մասին չէ։ Ենթակառուցվածքը շատ կարևոր է, պահանջները շատ բարձր են, գնումներ, պրոյեկտների պատրաստման տեխնիկական հարցեր, տեխնիկատնտեսական ուսումնասիրություններ, բայց նաև բարեփոխումներ կապված այդ պրոյեկտների իրականացման հետ, ինչպես նաև թե ինչպես են այս ծրագրերն ազդելու արժեշտության վրա, առևտրի վրա, ծառայության վրա նշանով որ Հայաստանը վերջերս մասնակցել է մաքսային երկու կարևոր ծրագրերի Customs and Fiscalis ծրագրերին Եվրամիության, որոնցով տեխնիկական աջակցություն կցուցաբերվի եւ շուտով կնորմալացվեն ուսանք հարաբերությունները եւ ապաշրջապակվեն Թուրքիայի հետ հարաբերությունները, որը շատ կարևոր է եւ ես ուզում եմ ընդգծել, որ Հայաստանի համար նշեմ, որ Թուրքիան Եվրամիության հետ մաքսային միության անդամ է, մենք առանձնակի պարտավորություն ունենք միասին աշխատելու հատկապես այս ոլորտում։ Հիմա մենք աշխատում ենք բյուջեի աջակցման ծրագրի մանրամասների վրա, ուզում եմ նաեւ հիշեցնել, շուտով կարող ենք մոռանալ, բայց շնորհակալ եմ, որ Քրիստինան նշեց այս մասին։ Մենք մեծ աջակցություն ենք ցուցաբերում փախստականներին, այդ աջակցությունը մատասիրական աջակցության տեսքով է եղել, ինչպես նաև կրկնեմ դրամական աջակցության մի մասն է, որը կառավարության կողմից է տրամադրվել։ Այն փոխհատուցվել է Եվրամիության կողմից բյուջետային աջակցման, բյուջեի աջակցման ծրագրով։ Իհարկե մենք հիմա կառավարության հետ աշխատում ենք բնակապահովման ծրագրի իրականացման ուղղությամբ, ինչը շատ կարևոր է։ Արդեն նշեցի շատ նորարարական լրացուցիչ աջակցություն մասնավոր հատվածի հետ միասին, փախստականներին աջակցելու նման ծրագրերը մենք կշարունակենք, մենք նաև ակնկալում ենք, որ շատ ավելին քանենք
Մասնավոր հատվածի համար մոտակա ժամանակահատվածում I want to go back to ես ուզում եմ հետ գնալ բարեփոխումներին, որոնք կապված են ՍԵՊԱ իրականացման հետ։ urgent, I believe, and much Հիմա ավելի հրատապետ է դառնում ու շատ ավելի կարևոր aspirations Հայաստանի European standards. եվրոպական չափանիշներ կիրառելու նկարտումների համատեքստում։ Reforms require good and important Այս բարեփոխումների համար լավ ու կարևոր ներդրումներ են պետք պետական կառավարման մեջ, ոչ միայն the government, but also in կառավարության, այլ նաև անկախ կառույցների մեջ։ Դրանցից շատերը այդ կառույցները բարեփոխման գործընթացում են հիմա վիզաների ազատականացման գործողությունների ծրագրի համատեքստում շատ կոնկրետ բարեփոխումներ կան, որոնք ազդում են օրինակ սահմանների կառավարման, ազնական տվյալների պաշտպանության վրա։ Կառավարությունը նկատում եմ լիարժեք աջակցում է եւ արդեն որոշումներ կայացրել է, որոշումներ ընդունել է բոլոր այս ոլորտներում առաջ շարժվելու համար եւ սրա համար պահանջվի ներդրում պետական կառավարման ոլորտում ոչ միայն quantity, but also in terms of քանակական, այլ նաև որակական, ընթացակարգային organization of and empowerment պարտականությունների սահմանում, լիազորությունների սահմանում պետական պաշտոնյաների, ինչպես նաև political personnel կառավարիչների, ոչ միայն քաղաքական պաշտոնյաները պետք է պատասխանատվություն ստանձնեն, այլ նաև մենեջերները վարչական մակարդակում։ more streamlined. Ընթացակարգերը պետք է ավելի հստակեցվեն, բնականաբար կառավարության առաջնորդմամբ կամ անկախ կառույցների առաջնորդության ներքո ես շատ ուրախ եմ նշել նաև, որ դեկտեմբերին մենք ներկայացրել ենք շատ կարևոր մի ուսումնասիրություն, որը If we can present օգտակար կլինի, եթե մենք կարողանանք նաև ներկայացնել կառավարության անդամներին, այն ներկայացվեց կոնֆերանսի ժամանակ փոխվարչապետ Գրիգորյանի հետ մասնակցությամբ ներկայացվեց տեխնիկական աշխատողներին, բայց շատ հետաքրքիր ուսումնասիրություն է, որը մենք նաև խորհրդարանին ներկայացրեցինք։ actually for the first time Armenia is Այդ ուսումնասիրության մեջ Հայաստանն առաջին անգամ համեմատվում է Արևմտյան Բալկանների ընդլայնման երկրների հետ։ Սիգման ուսումնասիրությունը կատարել է an assessment of նույն ելակետային գնահատում Արևմտյան Բալկանների երկրների համար, որոնք ցկտում են Եվրամիությանն անդամակցել եւ արդեն աշխատում են այդ ուղղությամբ, հետաքրքիր է, որ ուսումնասիրության արդյունքների համաձայն Հայաստանը the average of these շատ մոտ է the findings of those այդ երկրների միջին ցուցանիշներին։ Որոշ ոլորտներում ավելի առաջ գնացած, որոշ ոլորտներում պակաս առաջ գնացած, բայց ունի ավելիին հասնելու ներուժ։ Ուզում եմ նշել կարողությունների զարգացումը պետական կառավարման բարեփոխումների ոլորտում, ոլորտ, որտեղ մենք պետք է invest լրացուցիչ ներդրումներ անենք։ believe that this is Սավատացած եմ նաև, որ սա կարևոր ներդրում է Հայաստանի ինքնիշխանության, անկախության, decisions ինքնուրույն որոշումներ կայացնելու կարողության համար եւ ինչպես վարչապետն ասաց, նաև հարգանք վայելելու, հարգանք վաստակելու գործընկերների կողմից, very essentially որը շատ կարևոր է։ Շատ կարևոր է եվրոպական ինտեգրման համատեքստում լայն իմաստով։ Ահա բոլոր այն ոլորտները, որոնցում մենք աշխատելու ենք միասին եւ իհարկե EPC summit and all the Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովի համատեքստում եւ բոլոր երկկողմ քննարկումների հետ կապված վարչապետը դիմել է գագաթնաժողովի հանդիպում այդ նույն ժամանակ կազմակերպվի Եվրոպական քաղաքական համայնքին զուգահեռ մենք աշխատում ենք այդ ուղղությամբ շատ կոնկրետ սպասվող արդյունքները պետք է ձևակերպենք, պետք է նաև աշխատենք, օրինակ քաղաքացիական ավիացիայի ոլորտում ենք աշխատում, դժբախտաբար Հայաստանը դեռևս մնում է քաղաքացիական ավիացիայի բացասական ցանկում Եվրամիության շրջանակում, բայց մեծ ահռելի առաջընթաց կա, գնահատումներ ենք իրականացրել այս տարվա ընթացքում ու շատ փոքր է կարճ ցանկը հիմա այն pending priorities առաջնահերթությունների, որոնց ուղղությամբ միասին պիտի աշխատենք հաջորդ մի քանի ամիսներին, որպեսզի towards removal from this list. այդ ցուցակից դուրս գա Հայաստանը։ Հիմնական խնդիրն այստեղ իհարկե Civil aviation քաղաքացիական ավիացիայի անվտանգությունն է, ապահովությունը բոլոր գործառնությունների։ Այս առումով շնորհակալ եմ բոլոր իրավասու մարմիններին, որոնք ջանք ու եռանդ չխնայելով աշխատել են, որ այդ ստանդարտները կյանքի կոչեն։ Մենք նաև թվինինգի ծրագիր կնախաձեռնենք այս ոլորտում Ռումինիայի հետ։ Շնորհակալ ենք, որ հնարավորություն ընձեռեցիք խոսելու these processes. այս գործընթացների մասին։ We would like really to see very Մենք իսկապես կուզենք շատ կոնկրետ արդյունքներ տեսնել հաջորդ մի քանի ամիսներին, որպեսզի մենք նույնպես կարողանանք
ընդգծել եւ ցույց տալ այն ամենը, բոլոր այն արդյունքները, որոնք մեր աշխատանքի արդյունքում վերջին ժամանակահատվածում ստացել ենք, ես mentioned the visit of նշեցի հանձնակատար Քոսի այցը see where we stand with the resilience and growth plan and the implementation of դիմակայունության աճի ծրագրի եւ այլ կոնկրետ ծրագրերի իրականացումը գնահատելու համար, հատկապես կապակցվածության ոլորտում, բայց նշեմ նաեւ, որ մենք աշխատում ենք կառավարության հետ, որ հանձնակատար Բրուների այցը կազմակերպենք, ով բիզաների ազատականացման համար է պատասխանատու, քանի որ dynamic process. սա կրկին ասեմ շատ դինամիկ գործընթաց է, հիշեցնեմ, որ բիզաների ազատականացման միակ երկխոսությունն է սա, որը Եվրամիությունը ամբողջ աշխարհում հիմա ունի, որը կրկին ասեմ, ըստ Հայաստանի դերն է ընդգծում շարժունակության համագործակցության ոլորտում, որովհետև բոլոր մյուս նման համագործակցությունները այդպիսի նպատակ չեն հետապնդել։ Մենք շատ կարևորում ենք մոտակա ժամանակահատվածում առաջընթացի ձեռքբերումը։ Պիտի ընդգծեմ, որ առաջընթացը կախված կլինի նրանից, թե ինչքանով երկու կողմերը կկարողանան արդյունքներ ստանալ, մասնակցել հանդիպումների եւ հատկապես ինչքանով Հայաստանի իրավասու մարմինները կկարողանան անհրաժեշտ բարեփոխումները իրականացնել։ Եվ այստեղ է, որ մեր տեխնիկական աջակցության բոլոր ծրագրերը, կարողությունների զարգացման ծրագրերը այս ուղղություններով են։ Շնորհակալություն։ Thank you, Mr. Ambassador. Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար